Չենք կարծում այս հանրավակի հետ կապված ինչ արդյունք կարող է ունենալ, սպասելիքներ ունենք։ Մեր ծանրության սպասելիքը մեկն է։ Այն կորուստները, այն աղետը, որ տեղի ունեցավ Հայաստան աշխարհում, ավարտվի։ Եվ դրանից հետո ձևավորվեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, որոնք լինեն անկախ, որոնք լինեն արդար և հայ մարդու համար արժանապատիվ ապրելու երկիր։ Կարծում եք իշխանապողությունից հետո ավելի մեծ է հնարավորությունները, որ Արցախը կարող ենք պահպանել։ Յուրաքանչյուր գյուղ, բնակավայր, կարծում եմ հիմա ընդհանրապես հնարավորություն չկա այս իշխանությունների պայմաններում պահել Արցախը, որովհետև մարդիկ իրենք են ավելի քան Ադրբեջանն ու Թուրքիան, իրենք են գաղափարներ առաջադրում Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու համար։ Ընդ որում անամոթաբար այդ ամեն ինչը հիմնավորելով ստով, կեղծիքով, ճամարտակություններով, աճպարարություններով, սա է իրականությունը, հետևաբար իրենք պետք է հեռանան։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Արցախի մասին վտանգավոր է համարում նշաձողի իջեցման մասին։ Եթե նաև նշում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում չլինելու հնարավորություններ չուներ նաև նախկինում։ Ուրեմն մեզ համար հարգելի դա եւ տգիտություն է, դա եւ կեղծիք է, եւ նենգափոխում է ամբողջ անցած ճանապարհը։ Եթե մարդիկ այս ամեն ինչից հետո էլի պետք է դրան հավատան, ուրեմն չնայած կարծում եմ այստեղ հավաքված մարդիկ, որ քիչ առաջ հավաքվել էին, այդքան մարդկանց ներկայությունը ցույց է տալիս, որ այլևս բացի իրենց շրջապատից իրենց ոչ ոք այլևս չի հավաքվում։ Ինչ է կարծում, հեշտ կլինի Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Ոչ մի կարևոր գործ, ոչ մի լավ գործ եւ ոչ մի լուրջ գործ հեշտ չի լինում։ Դրա համար պետք է օր ու գիշեր աշխատել, աշխատել մարդկանց հետ, աշխատել կառույցների հետ, սա իրականությունը, պիտի աշխատել։ Այն ձեռքբերումները, որ եղել են, որոնցից ամենամեծը Արցախի անկախությունն է 25-30 տարվա ընթացքում, դա հեշտ չի տրվել, դա տրվել է զոհողությունների, դա տրվել է կորուստների, դա տրվել է ինքնազոհաբերության, վստահ եմ, որ այստեղ շատ են մարդիկ իրենց տարիքի համապատասխան, ովքեր իրենց ընտանիքների հետ շատ բան են զոհաբերել ճանապարհին, հանուն նրա, որ Արցախը լինի։ Եվ անամոթաբար այսօր մարդիկ կան, որոնք հայտարարում են, որ Հայաստան, Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Չնայած Հայաստանի նկատմամբ էլ ոտնձգություններ են անում։ Մարդիկ, երբ հայտարարում են, որ եկել են GPS-ով եւ սա իրենց հողն է, մարդիկ, երբ որ հայտարարում են, որ տարվա կեսը ձյուն է լճի հետ կապված, այդ 1/3-ն է մերը, եւ այսինքն մարդիկ հայրենիքի զգացողություն չունեն, սա է խնդիրը։ Ուրեմն այդ մարդիկ չպետք է լինեն երկրի ղեկավար։ Վստահ եմ, այս մարդիկ, որ այստեղ հավաքվել են, իրենք հենց դրա համար են եկել։ Այս մարդկանց բացարձակ մեծամասնության համար իշխանությունը ոչ մի նշանակություն չունի, որովհետև իրենք իրենց գործը ունեն, իրենց ընտանիք ունեն, իրենց անելիքները ունեն, իրենք չեն լինելու վաղը իշխանության, բայց իրենք եկել են, որ Հայաստանը եւ Արցախը միասին փրկվեն այս դեպի անդունդը տանող այս ճանապարհից։ Նիկոլ Փաշինյանը հետո հայտարարություն արեց իր այդ նշաձողի իջեցումից հետո, նշեց, որ Արցախի հետ կապված չի լինի այնպիսի որոշում, որը Արցախի ժողովրդի համար ընդունելի չի լինի եւ Արցախի ժողովրդի թիկունքում որոշում չի կայացվի։ Դուք այս հայտարարությունները ինչպես հասկացանքով եք վերաբերում։ Գիտեք, վստահ եմ, որ չկա որևէ ողջամիտ մարդ, որը չհասկանա, որ ամեն ինչ արվում է ստի կեղծիքի աճպարարության նենգափոխության հիման վրա։ Այն
ինչ որ ասեցի, դրանից առաջ ազգային ժողովում այդ ելույթի, այդ ծրագրային ելույթի ժամանակ չկար որևէ գաղափար, որ ինքը ասում է, որը ունենար իրական հիմնավորում, փաստարկում։ Ամեն ինչ կեղծիքի ստի վրա էր կառուցված։ Սա է իրականությունը։ Վստահ եմ իսկապես որևէ ողջամիտ մարդ այլևս այդ ճամարտակություններին չի հավատում։